Ես դեռ Ծովագյուղում, երբ գալիս էինք, թունելը անցանք եւ այլն, գալիս էինք, Ծովագյուղում մարդկանց այդ խուռներամ բազմությունը տեսա եւ մարդիկ սկսեցին գոչել բնականից Սրբազան, Սրբազան, Սրբազան։ Ես այդ պահին դադար եմ տվել մի պահ, ամբողջ աչքիս առջևն է եկել այս մարդկային գայթակղության զգացումը եւ մյուս կողմից ճշմարտությունը որն է։ Մարդկայնորեն ես շատ հեշտ կերպով կարող էի գայթակղվել եւ դա այդ ընթացքը դարձնել պաշտամունքային ինձ համար։ Ես հենց այդտեղ կանգնել եմ, մարդկանց ասում եմ՝ դադարեցրեք այս ամեն ինչը, ոչ մեկի բերանից դուրս չգա այլևս այդ բառը, շատ եմ խնդրում։ Եթե դուք աղաղակ ունեք աղաղակելու, մեկ բան ունեք՝ Հայաստան, հայ, Հայաստան, հայրենիք եւ Աստված։